Կադրից դուրս, թե ինչպես ենք նկարահանել մեր reel-ը։ Սկզբում բոլորս հավաքվել ենք Նատալիսում։ Ճիշտ է, ես մի քիչ ուշացած հասա, բայց արագ հավաքվեցինք, փոխվեցի Արփի Ռոզի ծաղիկներն էլ հասավ։ Ու գնացինք ու սկսեցինք իմ տեսարանները նկարել։ Ինչ մեղքս թաքցնեմ, հենց այդ օրը չէր ստացվում ընդհանրապես դերի մեջ մտնել, որովհետև ես հիվանդ էի, բայց մեկը ես կարողացա։ Անցանք իմ տեսարաններին, ճիշտ է, մի քիչ լարված էի, որովհետև սենց դեր կյանքում չեմ խաղացել, բայց ստացվեց ոնց որ։ Սկզբից մտածում էի, որ անձրևը խանգարելու է, բայց անձրևը մեր դեմ չկարողացավ ու մենք կարողացանք ստանանք այն բոլոր կադրերը, որոնք պետք էին։ Ու անցանք Նիվան քշելու տեսարանները։ Անկեղծ, սկզբից մի քիչ լարված էի, որովհետև առաջի անգամ էի վարում Նիվա, բայց հետո խզարել։ Դուք տեսնում եք մի քանի վայրկյան, իսկ մենք այս ամեն ինչի վրա ժամանակ ենք ծախսել մոտավորապես մի քանի ժամ։